ոչ ներում, ոչ բեկում։ Եվ գնդակահարություն ընտանիքներ։ Ողջույն, պարոնայք սպաներ, սերժանտներ և շարքայիններ։ Այս եթերը կոնկրետ նախատեսված է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սպայակազմի, սպա ենթասպայական, ինչպես նաև շարքային անձնակազմի համար։ Ես ձեզ հետ ուզում եմ խոսել որպես սպան սպայի հետ, կակ օֆիցեր կոֆիցերով։ Բնականաբար ցանկալի է, որ այս խոսքերը հասնեն նաև, որ ասում եմ, կրտսեր և շարքային կազմի զինծառայողներին։ Պարոնայք, երբ որ դուք ծառայության եք անցել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, սկսած ժամկետային զինծառայությունից, դուք տվել եք երթում, ինչպես և ես։ Զինվորականները առանձին երթում, ոստիկաններն առանձին, չեկիստները առանձին։ Դուք տվել եք երթում։ Երթումը մնում է ուժի մեջ, մինչև ձեր կոպիտասած կյանքի վերջ։ Դուք երթում տվել եք հանուն Հայաստանի Հանրապետության և պաշտպանել Հայաստանի Հանրապետությունը։ Դուք երթում չեք տվել Նիկոլ Փաշինյանին կամ որևիցե մի այլ իշխանության։ Ոստիկանության աշխատակիցները, միջավայրը, կոլեկտիվը, պարկացու ես հասցրել եմ լինեմ երկու տեղերում էլ, բանակ և ոստիկանություն, MVD։ Կտրուկ իր բարոյա հոգեբանական կերպարով տարբերվում է բանակից։ Ինձ հիմա կհասկանան միայն այն մարդիկ, ովքեր եղել են և կան այդ համակարգում։ Յուրաքանչյուր ոստիկան ինձ ավելի լավ կհասկանա հիմա։ Ցանկացած ոստիկանական կոլեկտիվում չկա այդպիսի կոլեկտիվ, որտեղ չլինի խմորումներ, իար միս ուտելոցի, իար տակ փորել, վատ բաժնի պետ, վատ բաժնի պետի տեղակալ, ահավոր միլ պետ, չգիտեմ, ծառայության գծով տեղակալ, եւ այլն եւ այլն։ Կարող օպեր գծովը մի փոքր լավնա, ծառայության գծովը բաբշե վիժվածքա ու ըտենց շարունակ։ Եվ դուք ձեր ծառայության ժամանակահատվածում բազմաթիվ անգամ եք տեսել դեպքեր, երբ որ ձեր ղեկավար կազմը ձեզ հրամանա տալի, դու գնում հրամանը կատարում եք, հետո այդ հրամանից հետո բխում են կատարման արդյունքում, բխում են հետևանքներ, վատ հետևանքներ, եւ ձեզ հրաման տվողն ասում է, ես դեզ հրաման չեմ տվել։ Եղելա չէ նման դեպքեր, եղելա։ Եթե որևիցե մեկի հետ չի եղել, ապա այդ որևիցե մեկը հաստատ լսել է, որ, չգիտեմ, տենց օին եկել է քրեականի տղեկի գլխին կամ ծառայության տղեկով տղեկի գլխին, այսինքն նմանատիպ դեպքեր դուք շատ եք լսել։ Հիմա երկիրը գտնվում է շատ վատ վիճակի մեջ։ Հայաստանի Հանրապետությունը իր գոյատևման այդ խորհրդային շրջանից հետո երբեք չի եղել նման վիճակի մեջ։ Չի եղել, ոչ մեկի օրում, ոչ Լևոն, ոչ Սերժ, ոչ Ռոբիկ։ Հիմա դուք ինձնից շատ լավ, ինչպես նաև, քանի որ այդտեղ եք, զուտ դրանով շատ լավ, դուք տեսնում եք, ինչ է կատարվում։ Դուք տեսնում եք, որ Հայաստանի Հանրապետության այս իշխանությունները միակողմանի գնում են խայտառակ զիջումների, Ադրբեջանից պահանջելով 0, բայց փոխարենը Ադրբեջանին տալով ամեն ինչ, մեր հողերը։ Եվ դուք, պարոնայք ոստիկաններ և զինվորականներ, իրականացնում եք այս պետական դավաճան հանցագործ իշխանությունների հրամանները։ Օրինակ, այն զինվորականները, որոնք հիմա իրականացնում են ականաձերծման աշխատանքներ։ Նայեք, հիմա մի պա թեքվենք այդ սապյորների վրա, ականաձերծողների։ Ուրեմն, սապյորը կյանքում սխալվում է երկու անգամ։ Առաջին անգամ, երբ ընտրում է այդ մասնագիտությունը, և երկրորդ անգամ, երբ որ արդեն այդ մասնագիտության արդյունքում, գործնեության արդյունքում լինում է բիզինդիր։ Բայց այս սապյորները
ովքեր հիմա ականաձերծման աշխատանքներ են իրականացնում Տաուշում, նոյեմբերյան Տաուշ, պաստորեն իրենց կյանքում սխալվել են 3 անգամ։ Ընկեր սապյորներ, դուք հիմա, ես չգիտեմ, ձեզ նման հրաման գրավոր տվել են, թե չեն տվել։ Այսինքն դուք հիմա կատարելով ականաձերծման աշխատանքներ, ես ուզում եմ ձեզ հարց տամ, դուք գրավոր հրամանը տեսել եք, թե ոչ։ Սա մեկ, ես հետո կմանրանամ, ինչ եմ ես հարցը տալիս։ Երկրորդ, եթե անգամ մենք ընդունում ենք հավանականության տեսակետից, որ դուք այդ գրավոր հրամանը տեսել եք, դուք գիտեք, չէ՞, որ ամեն հրաման չէ, որը ենթակա է կատարման։ Եվ վաղը մյուսօր, իսկ այդ վաղը մյուսօրը սալերի ետևում չէ, երբ որ եկավ նոր իշխանություն, ձեզ ուղակի զինվորական դատախազությունը անմիջապես ռազմական ոստիկանությանից մեկտեղ կկալանավորի, անմիջապես։ Եվ եթե չտա աստված կամ տա աստված, նայա ձեր համար ոնց, Վարդան Ղուկասյանը գտնվեց այդտեղ և ես տվեցի այդ կալանավորման հրամանը, ձեզ ոչ բերեն, դուք եթե կանգնեք ասեք, գիտեք ինչ, պարոն Ղուկասյան, մենք հրաման ենք կատարել գրավոր, ես ձեզ ասելու եմ, հիմա եթե այդ գրավոր հրամանի վրա գրած լներ, արի մի հատ տակից վերց, դու անելու ես, պարոն Սակրավոր, իհարկե ասելու ես ոչ, բայց պիտի ասեմ, այդ դեպքում եթե դու տակից հրաման, արի տակից վերց հրամանը չես կատարում, բայց ակնհայտ հանցագործ հրամանը ականաձերծել տարածքը և դրանով իսկ մուտիկ թողել հակառակորդին, խիստ կատարե, պարոն Սակրավոր, ձեզ կփրկի մի բան, ընդամենը մի բան, կամ երկուս, առաջինը, որ դուք հիմա դադարեցրեք ականաձերծման աշխատանքները Հայաստանի Հանրապետության պետական սահմանի վրա, դրանով իսկ ավելի լավ է դիմում գրեք դուրս գաք այս փուլում, բայց հետո կունենաք աշխատանք և պատիվ, ամենակարևորը ազատություն, քան թե դա իրականացնել, հետո դատվել պետական դավաճանության հոդվածով, կամ երկրորդ տարբերակը, որը ես ձեզ կարող եմ խորհուրդ տալ, եթե պիտի, որ քիչ դատվեք, եթե պիտի ականաձերծեք, ասենք, 10-ը մին, ականաձերծեք 2-ը, 8-ը թողնեք, ասենք, պարոն Ղուկասյան, դե 10-ից 8-ը թողել ենք, 2-ը հանել ենք, գոնե մեզի 5 տարի դատեք, իտոգում դատվելու ենք, ես հուշում եմ ձեզ, որովհետև դուք հիմա իրականացնելով ականաձերծման աշխատանքներ, դուք ջուր եք լցում Ադրբեջանի ջրաղացին վաղվա պատերազմի ժամանակ, ձեր կատարած հանցանքը ուղղակի սարսափելի է, նախատեսումը առնվազն 10-ից 20 տարվա ազատազրկում է, սա մեկ, ասում եմ խճոն մեկ։ Երկրորդ, պարոնայք ոստիկաններ, նույնը վերաբերվում է ձեզ, ձեր պահով անվճար բան եմ կարդում, դասախոսություն, նամանամատ են սերժանտներ, ենթասպաներ, լեյտենանտներ և այլն ձեզ համար, ես սա, ես եթերը ձեր համար, այստեղ պրոստը քաղաքացի, իրանց բացարձակ չի վերաբերվում, ձեր մասով նույնը դուք, ցանկացած հրաման կատարելուց, դասակի հրամանատարը պիտի Վաշտի հրամանատարից պահանջի գրավոր հրաման, Վաշտի հրամանատարը գումարտակի հրամանատարից պիտի պահանջի գրավոր հրաման, գումարտակի հրամանատարը ծառայության գծով տեղակալից պիտի պահանջի, ու այդպես շարունակ, գրավոր հրաման, որովհետև ես ասեցի, չէ, ձեր պարագայում, որ վաղը մյուսօր, որ ձեզ կալանավորեցի նման հրամաններ կատարելու համար, դուք ասելու եք, մենք հրաման ենք կատարել, իսկ ձեզ հրաման տվողը կանելու ասի, ես շնից ծնված եմ, թե ձեզ բան եմ ասել, ոնց որ եղավ մարտի 1-ի ժամանակ, ինչ եք անելու դուք, ինչ եք անելու դուք, պարոնայք ոստիկաններ, գոնե գրավոր հրաման պահանջելով դուք դատապարտվեք ավելի քիչ, կան 15-20 տարի և այլն։ Սա զուտ կարճ դասախոսություն, ինչպես նաև եմ որ ասում եմ, եթե իմ խոսքերի վրա մի փոքր կասկածում եք, ես հատուկ իմ Facebook-յան էջի վրա կիսվել եմ իրավաբանական գիտությունների դոցենտ Գևորգ Պետրոսյանի ելույթը իր տնից, որ հանկարծ ձեզ չթվա, թե Վարդան Ղուկասյանը ձեր թշնամին է, ձեզ խաբում է կամ ուզում են ինչ-որ մանիպուլյացիաներ անել, ամենայն անկեղծությամբ, ոչ,
Ես ուղակի ունենալով որ ասեմ մարդկային կողմ, իսկ Վարդան Ուղեսյանը ունի մարդկային կողմ, ես ես ուզում եմ ուղակի հորդորել քեքներդ հավաքել գլուխներդ եւ ես բոզի տղեկի հրամանները չկատարել կամ կատարման պրոցեսը մաքսիմալ ձգձգել, շեղել, դուք ձևերը գիտեք, այն հին աշխատողները ձևերը գիտեն, կամ կոլեկտիվ կերպով ասում եք սիրելիներս, ներողություն, մենք այդ հրամանը չենք կատարում, որովհետև ես նորից եմ կրկնում, եկող իշխանությունը լինելու է զինվորականների իշխանություն, նախկին, ներկա եւ այլն, եւ մինչեւ մի քանի հոգու չդնեն, չկնդակահարեն, այս ազգը չի ձգվի եւ չի հասկանա։ Այդ Ռումինիայի նախագահի ընտանիքի անդամներին, այսինքն մարդու կնկա, որ գնդակահարել են, հատուկ հանել են եւ տեղադրել են ին Telegram կանալում, թե ովքեր են Սաստավ Վայենովա տրիբունալը, պրեցեդացել Ջիկե Պոպա, այդ էին այն, իսկ սրանց Սաստավ Վայենովա տրիբունալը պրեցեդացել պիտի լինեմ ես, այսինքն զինվորական տրիբունայի նախագահ, տրիբունալի նախագահ պիտի լինեմ ես, ոչ ներում, ոչ բեկում, եւ գնդակահարություն ընտանիքներով։